Հարց համար 31. Վեդու ջրամբարի եւ ոռոգման համակարգի կառուցում միջոցառման շրջանակներում ֆինանսավորում հատկացնելու վերաբերյալ հարցը։ Նախորդ հարցը դրել էի քվեարկության։ Հիմա զեկուցող տարածքային կառավարման եւ ենթակառուցվածքների նախարար Դավիթ Խուդաթյան, համեցեք։ Շնորհակալ եմ, մեծարգո վարչապետ, հարգելի գործընկերներ, խոսքը վերաբերվում է 2026 թվականի պետական բյուջեից վերաբաշխում անելու եւ Ֆրանսիայի Հանրապետության կառավարության աջակցությամբ իրականացվող Վեդու ջրամբարի կառուցում միջոցառմանը 650 միլիոն դրամ ֆինանսավորում հատկացնելու մասին, որից զգալի մասը շուրջ 468 միլիոն դրամը կվճարվի կապալառուին որպես հետավարտական երաշխիքի բաց թողում, 117 միլիարդ դրամը կվճարվի որպես խորհրդատուի ծառայության դիմաց վճարվող գումար։ Պիտի ասեմ, որ շինարարությունը, պարոն վարչապետ, ինչպես նախորդիվ առիթ ունեցել ենք ձեզ ներկայացնելու, այդ թվում նաև ջրամբար կատարած այցի շրջանակներում ավարտվել է 30 միլիոն ծավալ տարողությունից 12,5 միլիոն խորանարդ մետրը այս պահին ջրալցվել է, փորձարկել ենք և ջրալցման, և ջրաթափման համակարգերը, նաև վթարային ջրաթափման համակարգը։ Սա ընթացիկ կարգով նախատեսված վճարում է և ոչինչ դրանից ավել։ Շնորհակալ եմ։ Շնորհակալ եմ, հարգելի գործընկերներ, Վեդու ջրամբարի շինարարությունը ավարտվել է, ինչի առիթով ուզում եմ մեզ բոլորիս շնորհավորել։ Ինչու՞, որովհետև այս մասշտաբի ինժեներական ջրային ենթակառուցվածքային նախագիծ մենք Երրորդ հանրապետության պատմության մեջ իրականացնում ենք առաջին անգամ։ Եվ պետք է արձանագրել հետևյալը, որ երբ որ մենք ասում ենք ջրամբարի շինարարությունը ավարտված է, այստեղ էլ հասկացությունների մեջ մենք պետք է ճշգրտում անենք, որովհետև սովորաբար նման մասշտաբի կառույցները իրենք այնպես չի, որ երբ որ էքսկավատորները եւ տրակտորները տարածքից դուրս են գալիս եւ դրանով ամեն ինչ ավարտվում է։ Հիմա օրինակ տեղի է ունենում ջրալցման աշխատանքներ, բայց ջրալցումը տեղի է ունենում ինժեներական ամենօրյա սպասարկմամբ։ Եվ այսինքն ինժեներները ուղեկցում են, այդ ջուրը բարձրանում է, ստուգում են ամբարտակի վիճակը, ինչ է տեղի ունենում եւ այլն, եւ բազմաթիվ պարամետրեր, ընդ որում պիտի ասեմ, որ այց ենք կատարել եւ խորհրդակցություն ենք ունեցել Վեդի ջրամբարում, եւ պիտի արձանագրեմ, որ տպավորված եմ այդ կառույցից, էդ էլ արձանագրենք, պարոն Խաչատրյան, թե ինչ դժվարություններով է կառուցվել, որովհետև ես հիշում եմ, այս ընթացքում մի քանի որոշումներ են կայացվել, ըստ էության մի քանի անգամ եղել է նախագիծը ձախողման եզրին, շատ բարդ որոշումներ են կայացրել եւ այլն եւ այդպես շարունակ, բայց սրանից էլ մենք պետք է առերեսվենք, որ այո, Հայաստանում ջրամբարներ են կառուցվել ժամանակին, շատ մեծ, շատ բարդ ջրամբարներ են կառուցվել, բայց ցանկացած գիտելիք եւ հմտություն, որը չի օգտագործում, ինքը մոռացվում է, այս մեկ։ Եւ երկրորդն էլ, այն հին գիտելիքը այն ժամանակվա մոռացվում է, տեխնոլոգիան էլ առաջ է գալիս, առաջ է գնում, եւ որ դու այս X կետի սկսում ես վերադառնալ, թարմացնել քո ունեցած գիտելիքը, նույնիսկ 100%-ով թարմացնում ես, տեսնում ես արդեն այդ գիտելիքը հնացած է, պետք է սովորել նոր բան, եւ այս ջրամբարը կառուցվել է բոլորովին նոր տեխնոլոգիայով, այդպիսի ամբարտակ Հայաստանի Հանրապետությունում պարզապես գոյություն չունի։ Եվ հիմա ջրալցման աշխատանքները պլանով ըստ էության գնում են, եւ մյուս տարի մենք կարողանանք արդեն ոռոգման ջուր բաց թողել, թե 28 թվին։ Համեցեք։ Շնորհակալություն, պարոն վարչապետ։ Ինչպես դուք նշեցիք, եւ պարոն նախարարը նշեց, 12,5 միլիոն խորանարդ մետր ջուր արդեն լցված է, ընդ որում այս օրերին նորից մեր քաղաքացիների համար եմ ուզում պարզաբանել, որ չի լցվում ոչ թե այն պատճառով, որ չի կարող լցվել, այլ այն պատճառով, որ ոռոգման շատ ինտենսիվ շրջան է, եւ բոլոր այն ջրերը, որոնք կարող էին լցվել ջրամբար, հիմա ուղղվում են դեպի ոռոգելի հողատարածություններ։ Այսինքն մենք հաշվի առնելով ամռան ոռոգման կարիքները, դադարեցրել ենք գործնականում ջրամբարի հետագա լցնելը եւ այդ ջուրը օգտագործում ենք ոռոգման նպատակով։ Եվ այս տարին, քանի որ ջրառատ տարի էր, մենք հասել ենք 12,5 միլիոն խորանարդ մետրի։ Ի դեպ, այդպես էլ նախատեսված էր, ինչպես դուք նաև ասացիք, որ պետք է փուլային լցնելով, ստուգելով, հետո շարունակելով գնանք առաջ։ Պետք է նշեմ նաև, որ ֆրանսիական ինժեներական կազմակերպությունը, որ և կառուցման ընթացքում, և մինչև ջրամբարը լրիվ լցվածության հասնելը պետք է շարունակի այնտեղ մեր կողքին լինել և հետևել բոլոր տեխնոլոգիական և ինժեներական ցուցանիշների պահպանմանը, տվել է իր համաձայնությունը հերթական, որ շարունակի ջրամբարը լցվել մինչև 20 միլիոն խորանարդ մետրը, նորից հաջորդ ստուգումը լինելու է 20 միլիոն խորանարդ մետրի նիշի վրա, որը արդեն տեղի կունենա 2027 թվականի ընթացքում, եւ եթե 2027 թվականը լինի ջրով այնպես առատ տարի, ինչպես 2026-ն է եղել, ապա մենք ակնկալում ենք, որ 2027 թվականի ավարտին ջրամբարը կհասնի լրիվ լցվածության 30 միլիոն խորանարդ մետր ծավալին։ Այնտեղ գործնականում մենք բոլոր, պարոն նախարարը արդեն նշեց, որ աշխատանքները ավարտել ենք, պարոն վարչապետ, երկու կտոր կա, որ նախատեսված չէին, այն արոտավայր գնացող ճանապարհի տեղափոխումը, որ պետք է բարձրացվի հիմա վերև, դա մենք զուգահեռաբար արդեն նախագծում ենք, այս տարվա աշնանը կապահովենք, այսինքն որևէ կերպ չենք խոչընդոտի նաև բնակիչների համար իրենց բնական միջավայրը օգտագործելու հարցերը, եւ մենք կունենանք առաջին անգամ վերջին տարիներին կառուցված 30 միլիոն խորանարդ մետր ջրով լցված ջրամբար եկող տարվա ավարտին, հույս ունեմ։ Հավանիր տեսանյութը եւ բաժանորդագրվիր նորությունները բաց չթողնելու համար։